Նկարում եմ ռանդոմ բաների վրա, այսօր նկարել եմ այս քարի վրա։ Ուզում եմ նկարեմ ակրիլային մարկերներով ու եկեք հասկանանք կաշխատեն իրանք քարի վրա, թե ոչ։ Մի փոքր։ Շատ լավ է։ Մոտավոր գծել եմ, բայց համարյա բան չի երևում, բայց մի բան կանենք։ Մի հատ ֆոնը ներկեմ ու հետո նոր անցնեմ հիմնական դետալներին։ Շատ լավ է լինում։ Այս պահին ունի այ այս տեսքը ու իմ մատները արդեն հասցրեցին կեղտոտվել։ Հիմա արդեն պատիկ, ճուտիկ, չգիտեմ ինչ։ Դեղին իրականում այդքան էլ լավ չի ներկում, ավելի ճիշտ ինքը շատ բաց է լինում ու երևի մի քանի շերտով պետք է դնեմ, որ լավ ստացվի։ Բադիկին նկարեցի ու նաև ջրի մեջ սենց բաներ ավելացրի։ Հիմա էլ շատ հավես տեսք ունի, բայց դետալներ կան, որ պետք է ավելացնել։ Ինձ թվում է երկինքը դատարկ է ու դրա համար երևի ամպեր կավելացնեմ։ Վերջ։ Սա էլ վերջնական տեսքը։ Իսկ դուք կոմենտներում գրեք, թե ինչի վրա նկարեմ հաջորդը։ Պակա։